Դիանա Գրիգորյանի «Վերջին զանգը» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Չնայած արդեն սերիային շատ էի սպասում, բայց հասկանում եմ՝ օրը կարևոր է, վաղը չմոռանաք ժամանակին դնել, չեմ դիմանա, եթե Սոսի ու Աննայի հանդիպումը բաց թողնեմ։ Սոսը վերադառնում է, իսկ Աննան ի վերջո լսում է նրա ձայնը, սրտի տակ փոթորիկ է, այս սերիան բաց թողնել չի լինի։ Սիրելիներս, այսօրվա սերիան չի լինելու, մի սպասեք էկրանների առաջ, վաղը նորից կհանդիպենք։ Ճիշտ որոշում է, որ այսօր սերիա չի ցուցադրվում, այսօրը պիտի լռությամբ ու հարգանքով նշվի, շնորհակալ եմ ստեղծագործական խմբին նման վերաբերմունքի համար։ Այս սերիան չդնելով Բագրատն ու Միքայելը երևի հատուկ որոշել են լարվածության մակարդակը մի օրով երկարացնել, գրել են հեռուստադիտողները։ Համակարծի՞ք եք, եթե ոչ՝ գրեք ձեր կարծիքները, յուրաքանչյուր կարծիք կարևոր է մեզ համար։ Նշենք, որ ամենահետաքրքիր սերիաները դեռ առջևում են, իսկ Սոսը շատ շուտով վերադառնալու է։